պետք է նկատի ունենալ, որ վերջին 5 տարում, գոնե 5 տարում, պետական կրթական հաստատության մանկավարժական աշխատողի ուսուցչի մասնավորապես, պետական կրթական հաստատության այլ աշխատողի աշխատավարձը չի փոխվել։ Եվ երբ որ ժամանակին կառավարությունը մտցնում էր այս սոցիալական փաթեթի բաղադրիչներով, սա մի տեսակ փոխհատուցում էր աշխատավարձի, որ աշխատավարձը չենք բարձացնում, որովհետև դուք այդ չգիտեք ինչպես ծախսել, չէ, կարողա ձեր համար չծախսեք, այլ չգիտեմ ում համար, ասենք բարեգործություն անեք, չէ, օրինակ տանեք փողը տակ հարևանին, բան, եւ դրա համար ուղղություն տվեցին, դա դիտեն որպես նաեւ խթան ներդրում, չէ, հանրության, հասարակության, գոնե պետական սեկտորի մասով, առողջապահության, չէ, զարգացմանը, տուրիզմի, մեր առողջարանային համարտուն լավ լինի, հա, այդ ենթակառուցվածքը։ Համենայն դեպս ես հիշում եմ, որ այդպես էին բացատրում։ Հիմա այսքան աշխատավարձը չբարձացրին եւ մի մեծ գումար ուփեր ուղեցին այդ երկու։ Հիմա անցել է 4-5 տարի, նախ լավ կլիներ մինչեւ որոշում կայացվելը, մենք իմանայինք հրապարակվեր, ինչ չարաշահումների մասին է խոսքը, ինչ ենք շտապում, հա, օրինակի համար սկզբից կասեցվում է հողմանելով ինչ-ինչ չարաշահումներ, չէ, հետո ուրեմն կվերադառնանք, հա, ժամանակավորապես է կասեցվում, կվերադառնանք դրան, ինքը ձևը անընդունելի է իմ կարծիքով, որովհետև ի վերջո մեծ թվով ուսուցիչներ, որքան ես տեղյակ եմ, Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի օրինակով, հա, օգտվել են եւ հանգստի, հա, իրենց հնարավորությունից եւ այդ գումարով նաեւ ուսումնական վճարներ մանանելու, որովհետեւ մեծ թվով ուսուցիչներ, ծնողներ են, հա, եւ այդ գումարը նաեւ դրա համար էր նախատեսված, չէ, ունեին այլ ընտրանքը եւ միևնույն ժամանակ օգտագործում են նաեւ առողջապահական խնդիրներ լուծելու այդ փաթեթը։ Այնպես որ պետք է ունենանք ուսումնասիրություն, որ կարողանանք խոսել այդ ուսումնասիրության մասին։ Ուրիշ բան, որ ես կասեցման ընթացքում կամ 2017-19 միջնաժամկետ ծախսային ծրագրում նախատեսվի այդ գումարի չափով ուսուցչի աշխատավարձի բարձրացում, բյուջետային հաստատության աշխատողը, ես դրա կողմնակիցն եմ։ Ընդհանրապես ես իմ մոտեցումների մեջ միշտ ազատական եմ, ռադիկալ եմ եւ գտնում եմ, որ պետք է ուղղել ուղիղ մարդուն, որովհետեւ այդ դեպքում մենք կարող ենք չարաշահումների դեմ առնել։ Բայց քանի որ կառավարությունն էր ընտրել այս ճանապարհը, հա, հիմա եթե ինքը հրաժարվում է այս ճանապարհից, ինքը պետք է ուղի ուղիղ մարդուն, այսինքն այդ չափով պետք է բարձրանան բյուջետային հաստատությունների աշխատողների աշխատավարձները։ Սրա այլ ընտրանքը պարզապես գոյություն չունի, որովհետև 5 տարի անընդհատ, օրինակի համար, չի կարելի մանկավարժական աշխատողին ստորացնել այս ձևով, որ ասել դու յոլա գնա, էլի դու ինչ որ ձև գիտես, ֆոկուս գիտես, հա, ուրեմն ընտանիքը դու քեզ քիչ թե շատ արժանապատիվ պահելու, որովհետև աշխատողը հենց դրանով, իր աշխատավարձով, որ կարողանում աշխատավարձով սահմանադրությամբ որոշված, չէ, արդարացի, հա, ու նվազագույն, հա, պահանջները բավարարել, այդ թվում հանգստի, այդ թվում առողջության պահպանման, չէ, այդ թվում եւ այլն, բնակարանի, չէ, սոցիալական ամենատարբեր կարիքների, ազատության, մշակութային օջախներ հաճախելու եւ այլն, որտեղ սա վիճակ չի, երբ որ մարդը ուսուցիչը նախ այդ քան պիտի գումար ծախսի, փոխտա, որ սովորի, դառնա ուսուցիչ, հետո փոխտա, կաշառքը նկատի ունեմ, հայտնի բան է, հետո դառնա ուսուցիչ եւ չկարողանա իր, ուրեմն, հանապազորյա հացը էլ հալար քրտինքով վաստակել, ասել դու մտածի, մի բան արա, չէ՞, սա խայտառակություն է։ Մանկավարժական աշխատողի հանգստի հարցը լուրջ խնդիր է, երբ որ դու իրեն տալիս ես 44 օր արձակուրդ, ուսուցիչները ունեն հավելյալ արձակուրդի իրավունք, կարտոնյալ արձակուրդի 44 օր, բայց վստահ կարելի ասել, որ ուսուցիչը իր աշխատավարձով չի կարող հանգստանալ, այդ վստահ կարելի ասել,
որովհետև բավական ուսի ես նկատում ունեմ լրիվ աշխատաժամանակով աշխատող ուսուցչին պետական հաստատության, որին շատ հաճախ հասարակության շատ շերտեր նախանձում են, հլը դուք աշխատանք ունեք, հլը դուք աշխատեք, այդ բոլորին ասում եմ, ես նկատում ունեմ բարեխիղճ մարդը, ով առավոտը, հա, շաբաթական, ուրեմն 35-36 ժամ, մինչև 40 ժամ, եթե նկատում ունենք նաև տնային աշխատանքը, որովհետև ուսուցիչը մարդեով նաև տանն է պատրաստվում դասերին, պարապմունքներին, չէ, որ պատկերացրեք այդ մարդը, չէ, առանց այդ հանգստի կազմակերպման, առանց հանգստանալու, և մեծ թվով ուսուցիչներ հարկադրված գնում են, ինչ հանգստի մասին է խոսքը, իսկ ուսուցիչը իրավունք ունի հանգստանալու, ինչով, ինչպես, սակա, այսինքն եւ այս ձեւ ընտրված էր, որ գոնե ամեն ուսուցչի մի տեսակ պարտադրվի շաբաթական գոնե տարեկան 4 օր, 5 օր, 6 օր հայաստանյան առողջարաններում միսում հանգստանալու, բայց քանի որ մեր ամբողջ այդ սոցիալական ստրուկտուրան, հա, ազատականացված չի, բանարված չի, մենք անթադ խոսում ենք թանգների, չգիտեմ ինչերից, անթադ շրայլ ինչ-որ բաներ են, առողջարաններ են սեն բացում, այդպես էլ չհասկացվես, թե դրանքում համար են, իսկ սովորական 100,000, 120,000, 140,000 դրամ աշխատավարձով ստացուցիչի ինչ անի, ես մանկավարժական աշխատող ունեմ, դա համար, ախր ինչից հիմա մենք խոսենք, ես ասում եմ կա երկու այլ ընտրանք, կամ փոխհատուցումն աշխատավարձի ձևով, չէ, կամ դու ուսուցչի սոցիալական բանին նորից կպար կառավարություն, իմացաք ինչ եմ, այսինքն 5 տարի դու չես բարձացրել, ասելով ես փոխհատուցում եմ քեզ տալիս, հիմա շատ լավ, կասեցնում ես փոխհատուցումը, այդ օրվանից սկսած դրամական ձևով տուր, ինչի մասին է խոսքը, բարձացրեք իմ աշխատավարձը, բարձացրեք, այնքան, որ ես կարողանամ ազատ տնորինել սահմանադրությամբ անոտարելի կամ ինձ տրված հանգստի իրավունքը, առողջությունը պահպանելու իրավունքը, կարողանամ, այսինքն ես որոշեմ, իսկ եթե ստեղծում եք այլ ապահովագրական կամ այլ բաներ, բարի եղեք, ուրեմն որպես կառավարություն, իշխանություն, եթե պատասխանատու եք, գնացեք մինչև վերջ, ինչ է նշանակում, կասեցնել ընդամենը, ասեցի ժամանակավոր բառը, այդտեղ խորհրդային շրջանից է վերցրած, այսինքն ուսումնասիրությունը կանես, կփոխես, բայց ոչ թե կկասեցնես, պարզը, դու կառավարել նշանակում է իրականությանը, իրադրությանը համապատասխան որոշումներ է կայացնել, չէ, ոչ թե, տվյալ դեպքում դու բան ես արել, աննպաստ պայման է ստեղծել, մեծ թվով, հազարավոր, տասնյակ հազարավոր մարդկանց համար, հա, դու իրենց պայմանները վատացրել ես, չէ, մենք սրա մասին պետք է խոսենք, ինչ իրավունքով չկա այդ իրավունքը, որովհետև մենք կարող ենք խոսել ընդհանրապես այդ խոցելի շերտի, իսկ ուսուցիչը ցավոք այդ խոցելի շերտն է, այդ ուսուցչի աշխատավարձի բարձացման մասին, նրա սոցիալական վիճակը լավացնելու մասին, միայն դրա մասին կարող է հոգ տանել կառավարությունը, ուսուցչական մեր խավը այնքան անպաշտպան կարող է լինի, ցավոք սրտի ինքը այդպես է, ես դրա համար եմ ասում, այդպիսի ուսուցիչները ո՞նց կարող են երաշխավորել երեխաների իրավունքների պաշտպանությունը, ո՞նց կարող են երեխաներին սովորեցնել իրենց իրավունքները, իսկ կրթության իմաստը նպատակը դա էլ, երբ որ իրենք իրենց չեն կարողանում պաշտպանել, կկարողանա ուսուցիչը պաշտպանել ինքն իրեն, սա ուրիշ հարցը չէ, որ աշխատավոր է, այդ ճյուղային արտմիություններ կան, այս կան, այն կան, բա ուր են նրանք, հա, ես ասում եմ, չի կարելի այսպես, սա անթույլատրելի է, հա, իսկ եթե գնացել եք այդ քայլին շատ արագ, հա, քանի որ հիմա ուսուցիչ արձակուրդի մեջ է, շատ արագ, հա, սեպտեմբերի 1-ից այդ աշխատավարձի հավելում արեք,